Ելիսեյան պալատում տեղի ունեցել Նիկոլ Փաշինյանի հանդիպումը Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ։ Ավելի վաղ տեղեկացրել էինք, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հոկտեմբերի 3-ից 5 աշխատանքային այցով մեկնել է Ֆրանսիայի Հանրապետություն մասնակցելու ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության հերթական գագաթնաժողովին։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը ելույթ է ունեցել Ֆրանկոֆոնիայի 45-րդ նախարարական համաժողովին։ Միրզոյանը նշել է, որ այսօր աշխարհում տեղի ունեցող իրադարձությունները հիրավի մտահոգության մեծ տեղ են տալիս։ Մենք ապրում ենք աշխարհաքաղաքական բարդ ժամանակաշրջանում, որը բնութագրվում է հակամարտությունների եւ ճգնաժամերի աճող թվով, բազմակողմ ինստիտուտների ու միջազգային իրավունքի գերակայության թուլացմամբ։ Խոսելով Հայաստան-Ադրբեջան հարաբերություններից նշել է, որ Հայաստանը հանձնարարու է շարունակելու իր ջանքերը միջազգային տարածաշրջանում հարատև խաղաղության հաստատման նորակարգի առաջմղմանը։ Մենք բազմիցս պատրաստակամություն ենք հայտնել առանց հետագա հապաղման ստորագրել խաղաղության պայմանագիրն Ադրբեջանի հետ։ Կարևոր ենք համարում, որ բանաձևն աջակցում է Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության գործընթացին, հիմնված պետությունների տարածքային ամբողջականության հարգման վրա, համաձայն 1991 թվականի Ալմաաթայի հռչակագրի։ Բանաձևը ողջունում է նաև 2024 թվականի ապրիլի 19-ի արձանագրությունում վերահաստատված սկզբունքների հիման վրա միջպետական սահմանի սահմանազատման ուղղությամբ արձանագրված առաջընթացը և խրախուսում տարածաշրջանային հաղորդակցության ուղիների վերաբացումը ինքնիշխանության, ազգային իրավազորության, հավասարության և փոխադարձության սկզբունքների նկատմամբ հարգանքի հիման վրա։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը ևս Փարիզում է, որտեղ այսօր կմասնակցի Ֆրանկոֆոնիայի 45-րդ նախարարական համաժողովին։ Լոռու և Տավուշի մարզերի տուժած տնտեսվարողների շրջանակը և պատճառված վնասներն այս ընթացքում գույքագրվել են արտակարգ իրավիճակների հետևանքով ֆիզիկական և իրավաբանական անձանց պատճառված վնասները գնահատող հանրապետական հանձնաժողովի կողմից։ Եվ տեղումների հետևանքով վնասներ գրած տնտեսվարողների ցանկերը ներկայացվել են տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության կողմից։ Տնտեսվարողների տնտեսական գործունեության վերաբերյալ տեղեկատվությունն էլ ներկայացվել է ՊԵԿ-ի կողմից։ Իսկ վնասի չափի վերաբերյալ տեղեկատվությունը ներկայացրել է քաղաքաշինության կոմիտեն, ըստ որի առանձնացվել է տնտեսվարողների գրած վնասների 3 մակարդակ՝ ցածր, միջին և բարձր։ Այս մասին կառավարության նիստին հայտնեց Էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը։ Աղետի գոտու տուժած տնտեսվարողներին աջակցության ծրագրի իրականացմանը կհատկացվի 300 միլիոն դրամ։ Ադրբեջանում պահվող հայգերիների վերադարձի հարցը Հայաստանի արտաքին գործերի նախարարության ուշադրության կենտրոնում է և մշտապես բարձրաձայնվում է բոլոր հանդիպումների ժամանակ։ Այս մասին լրագրողների հետ ճեպազրույցում ասել է Հայաստանի արտաքին գործերի նախարարի տեղակալ Վահան Կոստանյանը, պատասխանելով Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի նախագծի շրջանակում ընթացող բանակցություններում գերիների խնդրի բարձրաձայնման մասին հարցին։ Լիտվայի արտաքին գործերի նախարար Գաբրիելյուս Լանդսբերգիսի կարծիքով Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղություն հաստատելու համար միակ նախապայմանը քաղաքական կամքն է։ Լիտվայի արտաքին գործերի նախարարն այս մասին ասել է Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի ընթացքում։ Լիտվայի ագնախարարը շեշտել է, որ Հարավային Կովկասում խաղաղությունն ու գայունությունը շատ կարևոր նշանակություն ունեն ոչ միայն Հայաստանի և Ադրբեջանի ժողովուրդների, այլև Եվրոպայի խորհրդի համար։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանն ընդունել է Տաջիկստանի գլխավոր դատախազ Ռահմոն Յուսուֆ Ահմադզոդի գլխավորած պատվիրակությանը։ Պատվիրակությունը Հայաստան է ժամանել մասնակցելու Երևանում կայանալիք անկախ պետությունների գործակցության մասնակից պետությունների գլխավոր դատախազների համակարգող խորհրդի 34-րդ նիստին։ Աննա Վարդապետյանը ողջունել է գործընկերոջը Հայաստանի գլխավոր դատախազությունում և կարևորել երկկողմ հանդիպումը ուղղված երկու երկրների դատախազությունների համար հետաքրքրություն ներկայացնող իրավական հարցերի քննարկմանը։ Ճանապարհաշինական աշխատանքներով պայմանավորված հոկտեմբերի 4-ին ժամը 13-ից 15-ի սահմաններում Խոտվորոտան ճանապարհի 8-րդ կիլոմետր հատվածում իրականացվելու են պայթեցման աշխատանքներ։ Նշված ժամանակահատվածում ճանապարհի երթևեկությունը ժամանակավորապես կսահմանափակվի։ Իրանի կառավարությունը վերացրել է քաղաքացիական օդանավերի թռիչքների հոկտեմբերի 1-ից սահմանված արգելքը, նրանից հետո երբ ապահովել են թռիչքների անվտանգության համար անհրաժեշտ բոլոր պայմաններ, նավյանկերություններին թույլատրվել է վերսկսել թռիչքները, հայտարարել է Իրանի քաղաքացիական ավիացիայի կազմակերպության ներկայացուցիչը։ Մեկ շաբաթից ավելի ԱՄՆ-ն պատուհասած Հելեն Փոթորկի զոհերի թիվը հասել է 190-ի, զոհերը գրանցվել են երկրի հարավարևելյան հատվածի 6 նահանգներում։ Սաստիկ քամիներով, տեղատարապանձրևներով և ջրհեղեղներով ուղեկցվող Փոթորիկ նահրելի վնաս է հասցրել տարբեր ենթակառուցվածքների։ Հյուսիսային և հարավային Կարոլինաներում ավելի քան 1 միլիոն բաժանորդ առանց էլեկտրաէներգիայի է մնացել, հարյուրավոր ճանապարհներ փակ են։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Մարկ Ռյուտեն չհայտարարված այցով ուղևորվել է Ուկրաինա հոկտեմբերի 1-ին ՆԱՏՕ-ի կենտրոնակայանում կազմակերպության նախկին գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը իր լիազորությունները փոխանցեց Ռյուտեին։
Իսրայելը շարունակում է իր հարձակումը երկու ճակատում ցամաքային ներխուժում Լիբանան ընդդեմ Հզբոլահի, որի հետևանքով զոհվել են 8 իսրայելցի զինվորական եւ հարվածներ Գազայի հատվածին, որոնց հետևանքով զոհվել են տասնյակ մարդիկ, այդ թվում երեխաներ։ Նախորդին Իսրայելը խոստացել էր պատասխանել Իրանի հրթիռային հարվածներին եւ տարածաշրջանը պատրաստվում է հետագա էսկալացիայի։